Էս ինչ ֆուռ ա, էս մեր ֆուռն ա։ Էս մեր նախընտրական ֆուռն ա, հələ ցույց տուր։ Օրենքի իմ տարին համապատասխան։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Լավ եք։ Ահա, ֆուռ էլ կա, 06 էլ կա։ Այո, 06։ Ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Շատ ապրեք։ Աշխարհի ամենալավ խանութը այդ ծաղկի խանութն է։ Հաջողություն ենք մաղթում ձեզ, լավ եղեք։ Բուկլետ էլ տվեք։ Այս ծաղիկները որտեղից եք վերցնում։ Երևանից են բերում, թե ստեղ տարածքում չկա ջերմոց, չէ՞։ Բայց կլինի։ Ես համ մի քիչ շրջանառություն շատ նախաձեռնություն, շատ։ Կամ տեսակ Երևանի ասենք։ Դա ձեզ բուկլետ, բուկլետ։ Երևանի կենտրոնին չզիջող խանութներ իրանց որակով ամեն ինչ։ Բարև ձեզ։ Հարգելի վարչապետ։ Լավ եք։ Լավ, երկու հատ տվեք, խնդրում եմ։ Երկու հատ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ձեզ էլ։ Լեո, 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 Լեո։ Ահա, էս էլ քեզ։ Հա, էս էլ քեզ։ Էս էլ։ Հա, իհարկե, եղբայր, վերցրու։ Բարև ձեզ, լավ եք։ Լավ եք։ Իրականում հանդիպեցի։ Բարև, եղբայր։ Լավ եք, եղբայր։ Ուրախ ենք, շնորհակալ ենք, եղբայր։ Էս դառավ ահագին մեծ երթ, ասեմ ձեզ։ Ասած ասեմ, որ վերջում հավաք ա դառնալու։ Բարև ձեզ։ Ձեզ լավ օր եմ մաղթում մեր Շնորհակալ եմ։ Գորիսում։ Նախորդ անգամ էլ ենք, չէ՞, հանդիպել։ Միանշանակ, մենք միշտ ենք հանդիպում։ Իմ ծննդավայրում ինչպես կարող եմ երկրի վարչապետին չդիմավորել։ Շնորհակալ եմ շատ։ Ընդհանուր տեսքի համար թատրոնն էլ որ վերանորոգվի, դե հիմա արդեն մրցույթ։ Որտե՞ղ է թատրոն։ Էս է։ Մրցույթ հայտարարված է։ Դե ուրեմն կնորոգվի։ Չեն մասնակցել, ոնց որ թե երրորդ են։ Ժողովուրդ, արժի գալ Գորիս եւ տեսնել փոփոխությունները։ Ու հետաքրքիրն է նա, որ վերջին տարիներին քանի համարյա ամեն տարի եկել եմ էլի, ու ամեն տարի փոփոխություն կա։ 4 անգամ եկել։ Հա, ու ամեն անգամ փոփոխություն է նկատվում, ինչի համար շատ-շատ ուրախ եմ, շատ։ Տարվա մեջ երևի սա։ Բարև ձեզ։ Բայց նախկին տարիներին էլ էլի ամեն տարի եկել եմ։ Էս հա մեր գրասենյակը։ Չէ, հակառակը։